Ուրգեն Դաբաղյանը եւ նրա կինան Իննան արդեն 1 տարի է վայելում են իրենց երեխայի բերկրանքը։ Փոքրիկին նրանք Շուշան են անվանում, վերջինս ծնվել է Մոսկվայում։ Ինչպես գիտեք, Իննայի ընտանիքը ապրում է Մոսկվայում։ Հենց այնտեղ են ծանոթացել են Ուրգենի ու նրա հետ։ Զույգը տարին մի քանի անգամ մեկնում է Մոսկվա այցելելու Իննայի ծնողներին։ Կարծում եմ շատ են արդեն ծանոթ վերջինիս մայրիկի հետ, ու մարտակինը շատերի համար բացահայտում է։ Oh,